ենք։ Հեն որ ասում եմ մեռնեմ ձենիդ։ Զգանք։ Ժող ջան, վայ լույս ձեզ։ Ուրեմն էլի աշխատանքի մեջ ունենք Զաֆիրա։ Ուրեմն խնդիրները շատ պերեբոյով է աշխատում մեքենան։ Գազ չի վերցնում, հեսա մի հատ խոդենք, որ ասում է ձեզ տենաք։ Ինքը ուրեմն գործի մեջի մեքենա է, տեսեք, գազը անջատած է։ Հեսա մի հատ փորձենք խոդենք։ Տեսեք, խոդվում է։ Հիմա տեսեք, ուզում եմ գազ տամ, ոչ մի վնիմանի, вообще։ Ինչ հասկացա ես այս ամեն ինչից։ Նայեք ուրեմն, երբ որ մանոմետրը միացրած է, տեսեք, ճնշումն ունեմ։ Տեսեք դետոնացիան մոտորի։ Լավ չի երևում։ Հեսա տեսեք, անջատում եմ։ Ու տեսեք ինչա կատարվում։ Սիստեմի մեջ ճնշումը 0։ Ես է խոսում այն մասին, որ պետք է բագ իջցնենք։ Առանց բագ իջցնելու չենք կարող հասկանանք обратный կլապանն է, թե բենզանասոսը։ Լավ, կազմակերպեմ, միանամ ձեզ։ Ուրեմն տեսեք, Ժող ջան, հիշում եք, չէ՞։ Ճնշումը 3 ատմոսֆեր էր ու բանալին փակելուց հետո միանգամից իջնում էր 0։ Կասկածները այս կլապանի վրա է։ Բագը կախել ենք արդեն։ Կասկածները կամ այս կլապանի վրա է, կամ այս շլանգի ճաքած լինելու վրա է, որ սիստեմի մեջ, ասենք, կլապանը պահում է, բայց շլանգը ճաքած է սիստեմի, ուրեմն բենզինը էլի հետ է լցվում բակ։ Հիմա ինչ ենք անում, շտիկերի հետ կապված, տեսեք, սենց խնդիրներ ունեինք։ Այս սենց, ուրեմն, տեսեք, հալել է։ Ստեղից էլ, ստեղից էլ պարզ երևում է։ Չենք ուզում սենց թողանք, այդ ամեն ինչը համաձայնեցրած արդեն պատվիրատուի հետ։ Հեսա փոխում ենք, թազեն դնենք, դնեմ վրեն, կապնվեմ ձեզ։ Հիմա տեսեք, ժող, ձեր համար մի վայրկյան, մեր համար 4 ժամ։ Ճնշումներն եկել է տեղը։ 4 ատմոսֆերը ունենք։ Ուրեմն փոխել ենք բենզանասոսը, փոխել ենք обратный կլապանը ու обратный կլապանի սալնիկը։ Սաղ փդախտ վիճակ էր։ Տեսեք, մալնիս խաղում է։ Հիմա փորձում եմ գազ տամ, կտրտում է, խեղդում է։ Նայեք, մեքենան բենզինով է աշխատում։ Սենց վիճակներ է։ Հիմա անջատում եմ ու եթում ենք ճնշումը նայելու էլի սիստեմի մեջի։ Խնդրեմ։ 3.5 ատմոսֆեր, խփած կայնած։ Այս մի թերությունը վերացրինք, հիմա անցնում ենք զասլոնկեքին ու ֆարսունկեքին։ Հեռու չեթակ, հեսա գալիս եմ։ Ժող, տեսեք ուրեմն, քանդել հանել եմ արդեն, գտնվում են գեր իդեալական կեղտոտ վիճակում, կարելի ասել ընդհանրապես զարմանալու չէր, որ այդ մեքենան ոչ մալնի էր պահում, ոչ էլ вообще եթում էր։ Դե ճնշումները տեսաք։ Էսի ֆարսունկեքի վիճակներն է։ Կարելի ասել սաղ փակ, ոչ մի բան չի երևում։ Դες շլանգ մլանգը հեչ։ Հետի արտաքնապես սիրուն կմաքրենք։ Ֆարսունկեքին ուղարկեմ լողանալու, մի քիչ պրտեմ զասլոնկեն, միանամ ձեզ։ Ուրեմն հանեցի սալնիկներն ու սետկեքը, արդեն հանել եմ, սա նորերն ա, որ պիտի դնեմ, սա իրա վրայիններն ա, հələ վիճակը զգացեք սետկաների, սետկաներ կա, որ չկա ընդհանրապես, պատռված ա, էս վիճակն ա։ Հեսա սրանք դնեմ տեղը, ուղարկեմ ուլտրաձայնային վաննա, միանամ ձեզ։ Տեսեք, ուրեմն ասեղների մաքրման պրոցեսն ա։ Դեռ 10 րոպե էլ կա, բայց տեսեք ինչ արդյունք ենք ստացել, որ իդեալական բացվել են բոլոր անցքերը։ Ու չորսը ֆարսունքն էլ գտնվում են այս վիճակում։ Են որ խոսքերն ավելնորդ են։ Ու տեսեք հեղուկի գույնը։ Են որ ինչ ասեմ։ Մի քիչ էլ թող ծակերի, ասեղների տեղը նստեցման պրոցեսը գնա, հանենք տեղադրենք ստենդի վրա, միանամ ձեզ։ Ուրեմն տեղադրել եմ արդեն ստենդի վրա, բայց դեռ չեմ միացրել։ Միշտ ընդ կոմենտներում տեսնում եմ կարծիքներ, որ ախպեր ես միանգամից վերջինը ցույց տալի, մի հատ սկզբից էլ ցույց տուր։ Հիմա տեսեք, առաջի ոնց որ միացումն է, զալիվատներն ենք ստուգում ֆարսունկեքի, ասեմ, սիստեմում օդ ա լինելու սկզբից, հանկարծ են որ ասում է իրար չխառնվեք, ինչ որ մեկը եթե լավ չպզսնի կամ պիտի սիստեմի օդը դուրս գա, հետո ինքը կփակի, 4 ատմոսֆեր ճնշում կտա ու արդեն կնայենք զալիվատները ունեն թե չունեն։ Անկեղծ ես էլ չեմ արել, առաջի անգամ սեղմում եմ։ Գնաց։ Տեսեք, մանրից սկսեց։ Հիմա գծերին չենք նայում, հիմա գծերին նայելը անիմաստ է, առաջի զապուսկն է, սիստեմի մեջ օդ կա։ Էս պահին մեզ գծերը հետաքրքիր էլ չի, մեզ զալիվատն է հետաքրքիր։ Տեսեք, գնաց։ 4 ատմոսֆեր, տեսաք, 4-ից 2-ը զալիվատ է։ Էս երկուսը զալիվատ են անում։ Հեսա 5 վայրկյանը կեթա, էս պահին ասում եմ, գծերին չենք նայում, որովհետև դեռ իրանք ոնց որ պատրաստ չեն ֆարսունկեքը օգտագործման։ Մի քանի ցիկլ պիտի գնա, նոր մի հատ էլ նորից վերջում էս նույն բանը կանենք ու կտեսնենք, կա զալիվատ, թե չկա զալիվատ, ոնց են լցնում գծերը։ Սկզբում բնականաբար գծերը բոլորը տարբեր են լինելու, որտեղ ֆարսունկեքը դեռ օգտագործման ենթակա չեն, դեռ կեղտոտ են, իրանց մեջը պիտի մաքրվի։ Լավ, հեսա այս ցիկլները տենամ քանի հատ անցնում, կապնվեմ հետներդ, հեռու չեթակ։ Ուրեմն տեսեք ինչ եմ ստացել։ Արդեն 4-րդ ցիկլն է, էլ չեմ պահելու։ Ես էլ ցպնել է։ Վсё, զգացեք գծերը։ Էլ իմաստ չեմ տենում պահելու։ Էսի դատարկում ենք։ Նորից ստուգում ենք զալիվատները։ Так, ուրեմն տեսեք, 60 վայրկյան, 2 ատմոսֆերը դարձնում ենք 4։ Էս էլ ձեր խաթր, 4 ատմոսֆերի տակ իրանք երբեք չեն աշխատում։ Տեսեք, ուրեմն 4 ատմոսֆեր, ոչ մի կաթիլ։ Այ սենց։ Անջատենք, չտանջենք հերիքը։ Լավ դե, անցնեմ զասլոնկի լվացմանը, հավաքեմ մեքենայի վրա, կապնվեմ ձեզ։ Եկեք մի վերջի անգամ էլ նայենք այս գեղեցկուհիներին։ Զգացեք ոնց են բացվել։ Բա այս գեղեցկուհին ոնց է շողում։ Էս էլ էս կողմը։ Իդեալական։ Հիմա ինչ ենք անում։ Ֆարսունկեքը թող սպասեն։ Վերցնում ենք տրյապկեն, վերցնում ենք ռաստվարիծելը ու այս հատվածը լավ յուղից ախտահանում ենք, որ հետո գերմետիկ քսենք։ Հեսա կազմակերպեմ, միանամ ձեզ։ Ուրեմն տեսեք, գերմետիկը քսեցի, 20-30 րոպե թողում ենք սենց մնա, մի քիչ սառախոտի։ Այս պասադշնի տեղը մաքրել եմ, խնդրեմ, ռամպեն լվացել եմ, ֆարսունկեքը տեղադրեմ, զասլոնկեն դնեմ, ձգեմ, միացումները տամ, տենանք խոդան գնում թե չէ ավտոն, միանամ ձեզ։ Հիշում եք այս մեծիկի խաղալիքը, խաղալիքը մեծիկների համար։ Հեսա նայեք այս կապոտի տակը ինչ եմ սարքում։ Ճնշումս մինչև հիմա կա, обратնին պահում ա, տենում եք, ինադու թողել եմ, որ տենամ ինչքան ա պահելու, քանի ժամ։ Մի հատ տես զգացեք ինչա կատարվում հեսա, նայեք։ Յոգիկ, մի ձեռով մի քիչ հարմար չի։ Նայեք ստե, զգացեք ինչա կատարվում։ Լավ, հեսա մի հատ սաղ լվանամ, միանամ ձեզ։ Ժող ջան, վերջապես եկավ այդ պահը, որ պտի խոդենք։ Լավ, անկեղծ կլինեմ, խոդել եմ արդեն, չոտքի խոդ անգնում։ Մի հատ իրար հետ անենք։ Հեն որ ասում եմ, մեռնեմ ձենիդ։ Զգանք։ Զգանք մալնին։ Հավատս չի գալի, որ պրծա։ Լավ դե։ Լավ եղեք, մինչ հանդիպում։